Այս թեման իսկապես այսօր հավանաբար լինելու է բրյուսելյան հանդիպման թեման լինելու է ամենակարևորներից մեկը, ամենաառանցքայինը եւ պետք է անհրաժեշտ է նայել թե ոնց են դա նաեւ մատուցում կապիտուլյանտական խմբավորման ներկայացուցիչները ու իրենց սպասարկող մեդիա կայսրությունը, եթե ուշադրություն դարձնեք, անընդհատ շեշտում են, որ ոչ մի փաստաթուղթ չի ստորագրվելու այսօրվա հանդիպանը, հանգիստ եղեք որևէ բան չի լինելու։ Բնականաբար սա շատ հմուտ արվածք բան է, մանիպուլյացիա է, որովհետեւ մենք երբ որ ասում ենք, որ նման հանդիպումները իրենք ըստ էության չեն սպասարկում հայկական շահը, ոչ թե հիմնվում ենք մենակ այդ հանդիպումից հետո երկու կողմերի օրինակ արած հայտարարություններին, չնայած են բավական ուրեմն անհրաժեշտ հետևություններն ու եզրակացությունները անելու համար, այլ նաև հետևում ենք դինամիկային, ինչ է եղել այդ հանդիպումից առաջ, ինչ է լինում այդ օրերին եւ ինչ է լինելու դրանից հետո, որովհետեւ երբ որ դու դինամիկայում ես նայում այն քաղաքական գծին, որը ուրեմն առաջ է տանում Հայաստանի Հանրապետության դեֆակտո իշխանությունը, հասկանում ես, որ այդ հանդիպումը, եթե նույնիսկ չունի հայտարարություն այն մասին, որ իրանք թշնամուն են նվիրում, ասենք, Բերձորը կամ հերթական նոր տարածք, դա չի նշանակում, որ դա չի քննարկվել։ Դա նշանակում է, որ ուղղակի դա այսպես մատուցում են սքողված, մատուցում են մի տեսակ լղոզված, որպեսզի հնարավոր ուրեմն համազգային դիմադրությունը, հնարավոր համազգային բողոքը մեղմեն։ Այսպես արել են միշտ, եւ եթե նկատել եք, շատ հաճախ այն այսպես վերջնաժամկետը, որը նշվում է Արցախի հարցում զիջումների, Սյունիքի հարցում զիջումների համար, այդ վերջնաժամկետը հենց կապիտուլյանտների կողմից է նետվում ուրեմն տեղեկատվական դաշտ, որը նաև, ասենք, մեր դիմադրության շարժման կողմնակիցները, մեր քաղաքացիները յուրացնում են, ասում են, այսօրը գնալու է թուղթը ստորագրի հանձնի, մարդիկ դրամադրվում են, բարկանում են, ուշադրությամբ հետևում են հերթական բրյուսելյան հանդիպմանը, հանդիպումից հետո ուղիղ տեքստ չի լինում, եւ մարդիկ ասում են, արդեն կապիտուլյանտներն ասում են, տեսակ, որ ընդդիմությունը ասում էր, մենք գնալու ենք թուղթ ստորագրել, այդ ամեն ինչը սուտ է։ Մենք պետք է նայենք ոչ թե մենակ այդ օրվա հանդիպմանը, մենք պետք է նայենք դինամիկային, ինչ է լինում այդ հանդիպումներից առաջ եւ ինչ է հետեւում այդ հանդիպումներից հետո, ու ոչ միայն բավարարվենք տեքստով, հա։ Եվ 3 օրինակ բերեմ, որը բոլորդ վստահ եմ, որոնց հետ քաջածանոթ եք ուղակի հիշեցնելու համար։ Առաջինը, ամենաթարմ օրինակը, Սյունիքի մարզում ներքին գյուղատարածքին հարող հատվածների, ուրեմն ձնհալոցքից հետո Ադրբեջանի կողմից նվաճում է։ Եթե հիշում եք, սկզբից գնաց հերքում, հետո լղոզված սենց հերքում, հետո լղոզված հաստատում, վերջում ասին հա այդ գրավել են, ճիշտ է, բայց խեք շուխուրանում, այդ անցած տարի են դեռ արել։ Հա, այսինքն նպատակադրված բան անել, լղոզել, որպեսզի այդ բարկությունը, ժողովրդական դիմադրությունը չբերի նրան, որ ուրեմն այս հրապարակում հավաքվեն ոչ թե տասնյակ հազարավոր մարդիկ, այլ 100,000-ավոր մարդիկ։ Մյուս օրինակը էլի շատ ցավալի մեզ այսպես հիշեցում է, երբ որ կհիշեք, որ ասում էին Թուրքիայի հետ նախապայմաններով չեն բանակցությունները այս պահին ընթանում, այդ մենք մասնագետներս անընդհատ բարձրաձայնում ենք, թե ինչ է դրված սեղանին, ինչ է քննարկվում եւ այլն, ամեն այդ հանդիպումից հետո լինում է հերթապահ տեքստ այն մասին, որ առանց նախապայմանների են հանդիպումները, բայց մեկ էլ մի քանի ասենք շաբաթ կամ օր անց տեսնում ենք Թուրքիայի ասենք արտգործ նախարարի Մևլութ Չավուշօղլուի պաշտոնական Անադոլու գործակալությանը տված հարցազրույցը, որտեղ սևով սպիտակի վրա ասված է, մենք քննարկում ենք Հայաստանի Հանրապետության հետ եւս սահմանների վերասահմանազատման հարց, որը ենթադրում է սահմանների հնարավոր փոփոխություն։ Իսկն այն առաջին օրերին, երբ որ մենք մասնագետներս ասում ենք, դա որակվում է որպես պանիկա գցել, չգիտեմ, ուրեմն սուտ եւ այլն, անցնում է մի քանի օր, դա լղոզված ձևով պարզվում է, որ ճիշտ է։ Եվ ամենադրա այսպես կլասիկ, բայց մեզ համար շատ ցավոտ դրսևորումը, հավանաբար հիշում եք նոյեմբերի 9-ի Facebook-յան գրառումը Հայաստանի Հանրապետության դեֆակտո վարչապետի, որտեղ ինքը ասում էր Շուշիի համար մարտերը շարունակվում են։ Այդ ժամանակ արդեն իսկ ուրեմն փաստացի ստորագրված էր թուղթը եւ կողմերը պայմանավորում են, թե դա ոնց են հրապարակում, արդեն մի քանի օր։ Բայց այդ մարդու գրառման պատճառով տասնյակ հարյուրավոր հայ երիտասարդներ շարունակում էին գնալ եւ մարտնչել ուրեմն Շուշիի համար եւ ընկան այդ
ուրեմն կռվում։ Սա դրա ամենակլասիկ դրսևորումն է, որ դու ճշմարտությունը չես ասում ես մի բան, որ հանկարծ քո ռեյտինգի, քո վարկանիշի վրա չազդի եւ բնականաբար չկորցնես իշխանությունը։ Այնպես որ այսօրվա բրյուսելյան հանդիպմանը մենք պետք է մոտենանք ոչ թե նրա այնպես թե ինչ կասեն այսօր այդ հանդիպումից հետո, չնայած հաշվի առնելով որ մի կողմը Ալիևն է, հաստատ մի քանի օրից ասելու է դա սենց թենես, դա երևալու է իրենց քարոզչության մեջ, այլ հետևենք դինամիկային, հետևենք թե ինչ գործողություններ են տեղի ունենում։